Այսօր երրորդ անգամ է Նիկոլ Կալանտերյանը հավաքում է մեզ տարիքում կտրելու վերահիանալի երաժշտությունը։ Անկեղծ ասած, երբ որ հոկտեմբերի 11-ին Արնո Բաբաջանյանի հավելքասրահում կայացավ իմ մշակումների պրեմիերա, ես զգուշակում էի, որ դա մեծ հետաքրքրություն կառաջացնի, որովհետև Կալանտերյանը բոլոր դեպքերում հայտնի է կոմպոզիտորը, նրա մեղեդիները շատ ճանաչված են, բայց միևնույն ժամանակ որոշ մեղեդիներ կային, որոնք մշակում էին առաջի անգամ և ճանաչված դերքերն են նրա հնչելու է նոր դաշնակումով, նոր գրված նվագակցությամբ։ Համերգի հաջողությունը այդ և լեփ-լեփում լցված տարիճը ինձ շատ ոգևորեց և ես հասկացա, որ ընտրած ճանապարհը ճիշտ ճանապարհ էր։ Այդ համերգը երկրորդ անգամ կրկնվեց արդեն հոկտեմբերի 18-ին և ապա հիմա նա կրկնվում է երրորդ անգամ և ես ուզում եմ հոգտվեմ առիթից իմ շնորհակալությունը հայտնել այս հրավերի համար իմ վաղեմի ընկերոջը շատ սիրված և հարգված երգչուհի Աննա Մայլան։ Ես այս համերգների մեջ տեսնում եմ Նիկոլ Կալանտերյանի երաժշտության մեծ հաջողությունը և մեծ հաղթանակը։ Ինչու՞, որովհետև այս օրերին այս երաժշտությունը իմ տեսանկյունից շատ ավելի պահանջված է և շատ ավելի կարևոր է, քան երբևիցե։ Մեր ժամանակաշրջանում, երբ մենք հիմա ապրում ենք շատ կրիզիսային ժամանակ, աղավաղված են մարդկային չափանիշները, երիտասարդությունը կարծես թե չի հասկանում ինչն է ճիշտ, ինչն է վատ, ինչն է սխալ և երբ ամենուրեք, ամենտեղից խոսքը գնում է միայն Թողի մասին և պատանին այդտեղ չգիտի ինչն է իսկական սերը, ինչն է ընկերությունը, ինչն է ճիշտ մարդկային հարաբերությունները, ինչն է գեղեցկությունը և ընդհանրապես ինչն է կյանքը։ Նիկոլ Կալանտերյանի երաժշտությունը իր ֆանտաստիկ բովանդակությամբ, գեղեցկությամբ, անսահման անկեղծությամբ, մտքի և հոգու պատմությամբ այսօր գրավում է սրտներ և կարողանում է մարդու հոգու մեջ հնչացնել այն լարերը, որոնք մենք ինքներս կվախենանք կպչել, բայց իրա երաժշտությունը դա անում է։ Ես չեմ ուզում շատ խոսել Նիկոլ Կալանտերյանի երաժշտության մասին, որովհետև դուք լսելու եք այդ երաժշտությունը և նա շատ ավելի կասի, քան խոսքեր։ Պարզապես ինչու համար ես դիմեցի այդ մշակումներին։ Բանալի է, որ Նիկոլ Կալանտերյանը լինելով 20-րդ դարի սկզբի կոմպոզիտոր, նա ծնվել է ակնքաղաքում, հյուսիսային Թուրքիայում, շատ դաժան կյանք է ունեցել, կորուստները տեսել, ցավը տեսել և այդ ամենը արտահայտվել է իրա երաժշտության մեջ։ Եվ ինքը իր մեղեդիները գրում է առանց նվագակցության, դա այն ժամանակվա ոչն եղել, բայց դրանք նրա նպատակն է եղել տարածել իր մեղեդիները ժողովրդի մեջ և դա շատ արագ տարածվում էր և մեզ պաստորեն հասել են այդ մեղեդիները, իսկ ինքը շատ պոետիկ և շատ ռոմանտիկ էր անվանում իր մեղեդիները, հույսերի և հույզերի նրմուջներ։ Այսօր մենք ունենք Չարենցի անվան արվեստի և գրականության թանգարանում 3 ժողովածուներ, որտեղ հավաքված են մոտ 800 իր առանց դաշնամուրի, առանց նվագակցության մրմունջները, այդ մեղեդիները։ Եվ կա ևս 1 հատոր, որտեղ 12 երգեր գրված պայմանական նվագակցությամբ, եթե ուրիշ դեպք չեմ կարող ասել այդպեսի նվագակցությունը։ Եվ փաստորեն Նիկոլ Կալանտերյանը մեզ դարձավ հայտնի Հայաստանի ընկերներին, դարձավ հայտնի 78 թվականներին, երբ որ նրա անունը հայտնի դարձրեց հայ ընկերներին Թովհանես Բադալյանը, Վարդուհի Խաչատրյանը, Բելլա Դարբինյանը, այսինքն ժողովրդական երգիչները և կային որոշակի գործիքային մշակումներ, դաշնամուրի հետ մշակումներ, փաստորեն լիարժեք, պրոֆեսիոնալ արված, բացակայում էին։ Ես ծանոթացա միայն Յուրի Գևորգյանի բավականին համեստ մշակումի հետ, դաշնակումի հետ արված ամասները, անկեղծ ասած ինձ դա չբավարարեց և ես 2000-ից սկսեցի այդ մշակումները։ Ես պետք է ասեմ, որ
Երկար տարիներ Նիկոլ Գալանդերյանը չի հնչել։ Նա ինչ որտեղ մոռացվածությանը չի մատնվել այդպիսի անհատների շնորհիվ, ինչպիսին է Մկրտիչ Մկրտչյանը, որը ձայնագրեց 90 թվականների ձայնասկավառակը, և ես տեղյակեմ, եթե չեմ սխալվում, 2013 թվականին Աննա Մայլանը տվեց մի շարք համերգներ նվիրված Գալանդերյանին, և նաև ձայնասկավառակներ ունի նվիրված այդ երաժշտությանը։ Բայց արդեն մեր պրոֆեսիոնալ բեմի այս երգերը մշակումի բացակայության պատճառով չեն ստանում այն զարգացումը, այն տարածումը, որին որ արժանի է այդ երաժշտությունը։ Այդ կոմպոզիտորը պետք է այսօր ինչի, ինքը սալոնային երաժշտություն չի, ինքը սիրողական կոմպոզիտոր չի, ինքը շատ դասական է, և այդ ժանրում, քաղաքական ռոմանսի ժանրում Նիկոլ Գալանդերյանը կարելի է ասել, որ թագավոր է։ Նա ունի այնպիսի երաժշտություն, որը այսօր պետք է հնչի, և դաստիարակի մեր երաժշտության ճաշակը, որակը և մակարդակը։ Դրա համար արվեց այդ մշակումները, եթե շարունակում եմ այս աշխատանքը, ամփոփելով իմ խոսքը, ես միայն ուզում եմ հիշեցնել Արտեմ Այվազյանի խոսքերը, ժամանակի 70 թվականին ինքը ասեց. «Գնահատեք Գալանդերյանին, նրա արժեքը դուք դեռ չգիտեք»։ 2015 թվականին ես կարծում եմ, որ որոշ շապով կարելի է նորից կրկնել այդ բառը։ Նիկոլ Գալանդերյանի արժեքը մենք դեռ պետք է լրիվ հասկանանք, և այդ կոմպոզիտորը դեռ ունի իր իսկական տեղը գրավելու հայ ռոմանսի պատմության մեջ։ Իմ այսօրվա կատարողներն են իմ շատ սիրված ընկերները, երգիչները, օպերային թատրոնի մեներուչի, հանրապետական մրցույթների և միջազգային փառատոների դափնեկիր Դիանա Հարությունյանը, սոպրանո, միջազգային փառատոների հանրապետական մրցույթների և նախագահի մրցանակի դափնեկիր Անդրանիկ Մալխասյանը, բարիտոն, միջազգային փառատոների դափնեկիր Սառա Մողոսյանը, դուդուկահար, և մեր սիրահար Գալանդերյանի երաժշտությանը ճյուղտակահար Արմեն Մանուկյանը։ Համերգի ընթացքում ես դեռ կխոսեմ որոշ ռոմանսների մասին, որովհետև իրենց պատմությունը շատ հետաքրքիր է, և դուք երաժշտության միջոցով և միգուցե փոքր խոսքի միջոցով շատ ավելի լավ կծանոթանաք այդ հիանալի կոմպոզիտորի երաժշտության հետ։ Առաջին կոմպոզիտորը դա Գալանդերյանի, դուք երգն է, որը կոչվում է «Գարունը այնքան»՝ Վահան Տերյանի խոսքերով։ Ես պետք է ասեմ, որ բանաստեղներին, որին որ Նիկոլ Գալանդերյանը ընտրում էր, դա ֆանտաստիկ բանաստեղներ են, ֆանտաստիկ ոտանավորներ են, իմանալով իր կյանքը չես հասկանում, ես ինչի համար է ինքը ընտրում այդ բանաստեղությունները, որովհետև այդ բանաստեղությունների միջոցով ինքը արտահայտում էր իր հոգուցավը, իր մոտեցումը, հանդեպ կյանքը, հանդեպ մարդիկ, իր պատկերացումը, ինչպիսի պետք է լինել իսկական մարդկային հարաբերությունները։ Դա շատ խորը փիլիսոփայություն է, և զարմանալի է, որ այդ փիլիսոփայությունը ինքը կարողացել էր արտահայտել այդպիսի պարզ և գեղեցիկ մեղեդիների միջոցով, ինչպես ուզելեն ասում են, «Սևիլիկը է պրոստը», «Լոշտոգը դայտի դայտը պրաստո», «Պրոստը պանյաջը պրոստը», «Նատը պրաժույցել ու ուշիր»։ Այսպիսով լսենք Գալանդերյանի «Գարունը»՝ եկավ «Գարունը»՝ այնքան Դիանա Հարությունյանի և Անդրանիկ Մալխասյանի կատարումը։
Galanterian'ın zımbat linerin fazlalık tarihini tanıtmak
Hazar Tanrı Müslüm Mertebini Kıtesu'nun ve Kodur adı İstanbul'un. Orada dinle kurduğunu ve yukur. İsk. Ve to adı tamakun. Tanrı ayrıgımı İrak Bokur Kuru ve Merce Kupay. İlk Raşka ve Munu Dentani. İlk Hüşüm ve Bur. Yer uzetelen İrak Spanel. Kokti Kıtmo Partelen. Mir Spanel. Nader Erkay. Ինչ է նշանակում 15 տարեկան երեխայի համար մահը տեսնել, տեսնել մահի աչքերը։ Դա նշանակում է ամբողջ կյանքով մեր դա հիշել և հասկանալ, որ ամեն վայրկյանը կարող է լինել վերջին։ Դրա համար այս երգի մեջ ուկանոթատ լսում եք իմիջիայլով դևի խոսքերով գրված, լսում եք տողերը. «Գոդովա մեր հոգի, մահը մեզ կգերի, մահը մեզ կգերի»։ Եվ դա պարտոր է արդեն հաստում կյանքը տեսած, կյանքը ապրած տղամարդու երկեր, որը խրատ է տալիս երիտասարդ տղայի կյանքը ապրել, սիրել և գնահատել, որովհետև ամեն վարկյանը կարող է լինել վերջինը, ինչով խորոքի միսոփայություն չի։ Այսպիսով Խենթ տղա կամ ավելի լավ է անվանել Նիկոլ Գալատերյանի անվանումով հուսահատ տողեր։ Կատարում է Անդրանիկ Մալխասյանը։ Thank you.
դիմա ձևի հյուսվել է հայկական և հիրոպական ճյուղերը, չզարմանակ, որ լսեք դասական տատերա մշակումի, ես ավելի շատ լսեցի այդ մեզի մեջ դասականի եվրոպական նոտիների հիմքը, շատ գեղեցիկ և արտահայտիչ բառեր են, ես մի օր կգնամ, բայց թե ու, թե ու ինտրսել չգիտեմ։ Եվ անձնական է, և ազգային է, շատ հետաքրքիր խոսքեր են։ Կատարում է Դիանա Հարությունյանը։ Thank you.
տարբեր անձնես հայաստանի երկրների հողքով։ Իսկ հիմա մենք կսկսենք մի ստեղծագործություն, որը կարելի անվանել ժողովրդական, այսա այն դեպքն է, երբ Գալատերյանը գրել է այնքան ժողովրդական, որ ժողովուրդ թանկամռանում էր, որ դա գրել է Նիկոլ Գալատերյանը։ Այսօր զիարս Ավետիք Իսահակյանի խոսքերով, որը որ ես մշակել եմ Ձայնի, Դաշնամուրի և Շվիլի համար։ Thank you.
լավ ճանաչում եմ այդ գործը հաճախ է երկու ֆլորա մարտերոսյան օրը գոչվում է իմ ուղին բայց մի հետաքրքիր բան կա այս մրմունջի հետ կապված երբ ես խնդրում եմ մրմունջները պարտվեց որ իրականում այս ռոմանսը գոչվում է ես ծեր է գրված է դեպի ոսկերով Եվ երբ որ ես կարդացի օրիգինալը, բառերը, ես ուղղակի շակապեցի, որովհետև այդ երկի մեջ իմ ուղին, որը որ նստած է ձեր ականջին, այդ բառերը չկան գրված։ Իմ ուղին ռոմանսի մեջ կան քարյակներ, մի քարյակ, երկրորդ քարյակը շատեր եկան իմ ճամփեքով, դա դերի խոսքերն է, բայց առաջին քարյակը ինձ համար մի քիչ անպարն եք որտեղ է դրան խոսքերը։ Եվ ես որոշեցի այս մրմունջը, որը մշակել եմ դուդուկի հետ միասին, այնպես ձևավորել, որպեսզի դուք ունենաք հնարավորություն լսելու ամբողջ խոսքերը լսելու դեպի ամբողջ ոտանավորը ինչպես է հնչում։ Օրիգինալ այդ ռոմանսը կոչվում է «Ես ձեր եմ»։ Thank you.
սկսվեց հենց սեր ամտեք կատատիրանի երաշրությունը։ Շատ դար և շատ ծանր պարեր այդ մրմունջ ինք գրել է բրնունու խոսքերով 1944-ին, մահացավ, նրանք չեն մահանում, նրանք վարվում են։ Նրանք վարվում են և դարվում են աստվեր մեր երաշտական դիեզերքում։ Տիրանավար իշերներ բրնունու խոսքերով։ Thank you.
մի հրաշալի հետերային գործ, այդ մեր մուջը ես շատ համարտակի կտա իրա մանկական համարվածում, և պետք է ասեմ, որ բոլորովին մանկական մեղեկի չի, և ինքը շատ յուրահատուկ է այդ համարտում, իմիջալով ես հիմա և մշակում եմ իրա մասական երկերը, որով դուք դա աստված կլսեք մյուս տարի երեխաների կատարման։ Իսկ հիմա այս գործը կկատարի Դիանա Հարությունյանը և կոչվում է «Գարունը եկավ» Մեսսիանի խոսքերով, «Գարունը եկավ» մեր սրտներում, «Գարունը եկավ» ես կարծում եմ և Գալատերանի ստեղծագործական կյանքում, «Գարունը եկավ»։ Thank you.
գրված է կատարում է հիմա այնպես, ինչպես որ գրված է կալանտերանի մոտ։ Դու նորից եկել ես, կատարում է Անդրանիկ Մախրստյանը։ Thank you.
Շնորհակալ եմ ձեզ ուշադրության համար, շնորհակալ եմ։